Անձը, որի պատիվը, արժանապատվությունը կամ գործարար համբավը արատավորվել են վիրավորանքի կամ զրպարտության միջոցով, կարող է դիմել դատարան վիրավորանք հասցրած կամ զրպարտություն կատարած անձի դեմ։ Այս իմաստով վիրավորանքը խոսքի, պատկերի, ձայնի, նշանի կամ այլ միջոցով պատիվը, արժանապատվությունը կամ գործարար համբավը արատավորելու նպատակով կատարված հրապարակային արտահայտությունն է։ Վիրավորանքի դեպքում անձը կարող է դատական կարգով պահանջել հետևյալ միջոցներից մեկը կամ մի քանիսը. հրապարակայնորեն ներողություն խնդրել, եթե վիրավորանքը տեղ է գտել լրատվական գործունեության իրականացնողի տարածած տեղեկատվության մեջ, ապա լրատվության այդ միջոցով լրիվ կամ մասնակի հրապարակել դատարանի վճիռը և սահմանված նվազագույն աշխատավարձի մինչև հազարապատիկի չափով, այսինքն 1 միլիոն դրամի չափով փոխհատուցում վճարել։ Զրպարտության դեպքում անձը կարող է դատական կարգով պահանջել հետևյալ միջոցներից մեկը կամ էլ մի քանիսը։ Եթե զրպարտությունը տեղի գտել լրատվական գործունեություն իրականացնողի տարածած տեղեկատվության մեջ, ապա լրատվության այդ միջոցով հրապարակայնորեն հերքել զրպարտություն համարվող փաստացի տվյալները և հրապարակել դրանց վերաբերյալ իր պատասխանը։ Սահմանված նվազագույն աշխատավարձի մինչև 2 հազարապատիկի չափով, այսինքն մինչև 2 միլիոն դրամի չափով փոխհատուցում վճարել։ Եթե վիրավորելիս կամ զրպարտելիս հղում չի կատարվել տեղեկատվության աղբյուրին, հեղինակին կամ տեղեկատվության աղբյուրը հեղինակը չէ, կամ լրատվական գործունեության իրականացնողը օգտվելով տեղեկատվության աղբյուրը չբացահայտելու իր իրավունքից չի հայտում հեղինակի անունը, ապա փոխհատուցման պարտավորությունը կրում է վիրավորանքը կամ զրպարտությունը հրապարակային ներկայացնողը։ Իսկ եթե այն ներկայացվել է լրատվական գործունեություն իրականացնողի տարածած տեղեկատվության մեջ, ապա լրատվական գործունեության իրականացնողը։